Ժողովուրդ, այս երկու սեփական տների արանքն է, նայեք ինչքան սիրուն է։ Եկամ տներն են շատ սիրուն, մեկ, այս էլ երկու, առանձնատներ։ Լավ բարձր որակի տրավերտինով, լավ բարձր որակի սարքած, կոյուղին կա, երեք հարկ։ Իմ մի հատ անոնսի մեջ տանիքը նկարել եմ, կարաք նայեք։ Այս երեք մեքենայի տեղ գալիս է իրա պարկինգը, երեք հատ պատշգամբ, երեք հատ սանհանգույց, 220 քառակուսի մետր տուն, 220 քառակուսի մետր հող։ Այս բալկոնի գժական վիճակը նայեք, մի հատ էսը տերասա ունեք, մի հատ գժական զիմնի սատ սարքեք ձեր համար, կայֆ են, որ Նոր տարվա գիշերը պատկերացնում, ացուրդ կլինի քիչ իհարկե, բայց պատկերացնում եք Նոր տարվա գիշերը ոնց կարելի է վերևի տերասան զարդարել։ 70 քառակուսի մետր յոլկայի ավստե հյուրերը գան պարկինգ դեմը կանգնեն, գա կոչում գժական Նոր տարի։ 155 հազար դոլար ունենում ես երեք հարկանի սեփական տուն Հաղթանակ թաղամասում։